Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի խորհրդական Արտակ Մարկոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մարկոսյան։ Շատ լավ։ Եվ ներկայացնեմ թեման, խոսելու ենք ժողովրդական իրավիճակի բարելավման ուղղված աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ծրագրերից։ Խնդրեմ, պարոն Մարկոսյան, միշտ ծրագրերին անդրադառնալը, կխնդրեմ ներկայացնեք նախ ոլորտում, եթե չեմ սխալվում, դուք ուսումնասիրություններ ու հետազոտություններ եք կատարել, ինչ խնդիրներ եք վերհանել։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Խնդիրները նոր չեն, ժողովրդական խնդիրները նոր չեն, նրանք ձևավորվում են արդեն իսկ 1991 թվականից ի վեր, երբ որ Հայաստանը անկախություն ձեռք բերեց, և դրա հետևանքով նաև այն իրադարձությունը, որ տեղ ունեցավ անկախության հետո, տեղ ունեցավ մեծ արտագաղթ, և այսօր նաև մենք այսօր քաղում ենք այդ պտուղները այդ տեղ ունեցած արտագաղթին։ Խնդիրները բավականին շատ են, բազմագործոն է ժողովրդագրությունը։ Այսօր ինչը, այսօր մեր հիմնական խնդիրը ծնելության բավարար աճը ապահովն է, քանի որ մեզ նաև մոտակա ժամանակատվածում սպասվում է ծնունների անկում, և կոնկրետ անհրաժեշտություն է առաջացել ծնելության հաճախության բարձրացման ուղղված ծրագրեր իրականացնել, որպեսզի այդ ծնունդների անկումը շատ չլինի և մենք չմտնենք դեպոպուլյացիոն փուլ, այսինքն Հայաստանում չարձանագրվի բացասական բնական աճ, քանի որ մինչ օրս մեզ փրկել է միայն այն հանգամանքը, որ մենք գտնվում ենք բնական աճի դրական գոտում, այսինքն եթե մեզ 91 թվականից հետո գրանցված մոտավորապես 1,120,000 արտագաղթը եթե հաշվի առնենք, ապա բնակության թիվը պետք է բավական հիմա ավելի քիչ պետք այներ, քան թե կա, մեզ միայն փրկել այն հանգամանքը, որ այդ ժամանակատվածում ունեցել ենք նաև 500,000 գերազանցող բնական աճ, որը որոշակի իմաստով փոխհատուցել է այդ արտագաղթը, և մենք այդ կարևոր գործոնը չպետք է կորցնենք նաև մոտակա ժամանակատվածում։ Եվ հիմա մենք ինչու ենք անկում ակնկալում ծնելության, այսինքն 2000-ական թվականների ծնունդները։ Այո, սպասում է, այո, ամուսնական ակտիվ տարիքի մոտ գործելու նախորդ ամուսնականների երկրորդ կեսը, և 2000-ականների սկզբից ծված սերունդը, որոնց թիվը բավականին քիչ է, 80-ական թվականների համեմատ այդ սերունդը մոտավորապես 40%-ով քիչ է, և հասկանում ենք, որ մայրական կազմն է քիչ լինելու, բնականաբար ամուսնությունների թիվն է քիչ լինելու, և նաև ծնվող երեխաների թիվը, դե առաջին երեխաների թիվը կրճատվում է արդեն իսկ 10 տարի, 2010 թվականից այդ գործընթացը սկսվել է, թեև բոլոր հաշվարկները մինչև 2018-19 թվականը մենք ծնունդների աճ պետք է ունենանք, որովհետև ամուսնական տարիքում ենք գտնվում նախորդ 80-ականների ծնված սերունդը և 90-ականների սկզբի սերունդը, որոնք բավականին բազմականակ են, միտք նշեմ 80-89 թվականներում Հայաստանում ծնունդների միջին թիվը կազմել է մոտավորապես 77,000 երեխա, իսկ բավական շատ էին, բայց ցավոք սերտեմ 2010 թվականից սկսվեց այդ անկումը, 2001-ից մինչև 2002 թվականը անկում գրանցվեց, 2002-ից պայմանավորվեց հանգամանքում, որ ամուսնական տարիքերի մոտ գործում հենց 80-ական թվականների ծնված սերունդը սկզբի, մեզ մոտ արձանագրվեց ամուսնությունների աճ, որը նաև իր ազդեցություն ունեցավ ծնունդների թվականակի վրա, այդ մենք 2002-ից 2010 թվականին ունեցանք այդ ծնունդների աճը, մոտավորապես 32,000-ից հասավ մինչև 44,000, սակայն այդ բարձրակետում 2010 թվականից հետո ենք սկսել նվազել, նախորդ տարի 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է 36,408 ծնունդ, բայց միտքում ի տարբերություն 2019 թվականին նախորդ տարի բացարձակ թվով ծնունդները աճել են 407, դա առաջին անգամ էր 2014 թվականից ի վեր։ Իսկ ձեր ուսումնասիրությունները ինչ են ցույց տալիս, ծնունդների թվի նվազումը միայն արտագաղթով էր պայմանավորված, կամ աղջիկների կանանց թվի կրճատմամբ, թե օրինակ ամուսնության տարիքի շեմն է բարձրացել, թե սոցիալական խնդիրներն են ավելի շատացել։ Կան խնդիրները, բանն ասենք հիմնական գործոնը ազդեցության հասկանում ենք, որ արտագաղթն է, քանի որ Հայաստանից այդ մեծ արտագաղթի հետևանքով բավական, այսպես ասած, շեղումներ ունենք սեռատարիքային կազմում, այսինքն տղաների, այսպես ասած, տղաները հեռացել են, այստեղ
մնացին կանայք, որոնք ցավոք սրտի չկարողացան ամուսնանալ օբյեկտիվ պատճառներով, արտագաղթը բավական մեծ ազդեցություն ունեցավ 2008-2010 թվականի ընթացքում, քանի որ ասեմ մենք սպասում էինք աջ, բայց տեղ ունեցավ հակառակորդի ցածը եւ 2010 թվականից հետո ծրունետիվը սկսեց նվազել։ Գործոնները բավական են եւ սոցիալ-տնտեսական գործոնները, այսինքն հետազոտություն տալիս, որ երեխայի ծննդի վրա ազդեցություն ունեն եւ ֆինանսական աջակցություն են ակնկալում եւ պարբերաբար այսպես ասած վճարվող նպաստների այսպես ասած բավարար քանակի անդրաժեշտ բնականային խնդիրներն շատ սուր դրված, այսինքն բավական շատ է եւ նաեւ հայը պետք է հաշվի առնենք, որ ամուսնական տարիքի բարձրացումը իր անմիջական նշանակություն ունենում նաեւ ծնունդի թվականակի վրա։ Այսօր մոտապես մենք մոտեցել ենք մայրանալու միջին տարիքը 28 տարեկան է, առաջի երեխայի ծննդյան պարագայում 25-4, բայց նշեմ, որ դեռ մենք եւս շատ հեռու ենք եվրոպական ցուցանիշներից, այսինքն մեզ մոտ դեռևս հնարավոր է, այսինքն եթե այդ տարիքում ենք գրանցում ծնունդները, ունենալ 3 եւ ավելի երեխա, այսինքն բարենպաստ պայմանների պարագայում շատ երեխան ունենալու հավանականությունը մեծ է եւ նաեւ հետազոտություն են ցուցալիս, որ կոնկրետ ընտանիքներում կանայք ցանկանում են երրորդ եւ հաջորդ երեխա ունենալ եւ այդ կանանց թիվը կազմել է մոտավորապես 42%։ Բայց այսօր հայ երրորդ եւ հաջորդ ծնված երեխաները երեխաների կարգաթվում մոտավորապես 25% են, այսինքն իրականությունը, ցանկալին եւ իրականությունը մի քիչ իրարից հեռու են եւ այստեղ է, որ նաեւ պետական քաղաքականությամբ ժողովրդագրական պետք է պայմաններ ստեղծել, որպեսզի այդ երեխաների ցանկալի քանակը եւ իրականությունը մի քիչ մոտենա, բայց հասկանում ենք, որ միայն ծրագրերը նպաստում են, բայց նաև անհրաժեշտ է, որպեսզի մեզ մոտ գրանցվի ընդհանուր սոցիալ-տնտեսական իրավիճակի զարգացում, որովհետև միայն ծրագրերով խթանելը ինքը բնականաբար որոշ ժամանակահատվածի համար աշխատում է, բայց երկարատև, այսպես ասած, քաղաքականության համար պետք է նաև ունենանք շատ կայուն սոցիալ-տնտեսական իրավիճակ։ Իսկ դուք ունեք ուսումնասիրություններ, թե ավելի շատ քաղաքում քաղաքի բնակիչներն են հրաժարվում 2-3 երեխա ունեցող, թե գյուղական շրջաններում։ Նայեք, մեր այսօրվա հիմնական խնդիրը գյուղականում է։ Մենք այսօր մի իրավիճակ ունենք, երբ որ գյուղական բնակավայրերում մեկ կնոջ հաշվող ծնող երեխաների թիվը ավելի ցածր է, քան քաղաքային բնակավայրում։ Այդ գործընթացը սկսվել է 2012 թվականից, թե պատմականորեն միշտ գյուղական բնակավայրում երեխաների պահանջմունքը ավելի ավելի շատ երեխաներ են ցանկանում, քան թե քաղաքական բնական, բայց վերջի տվյալով 2015 թվականի մեկ կնոջ հաշվող ծնող երեխաների թիվը գյուղական բնակավայրում մոտավորապես 1465 է, քաղաքում 1660։ Այսպիսի իրավիճակ աշխարհում գոյություն չունի։ Մենք կարող ենք ասել միակ երկիրն ենք, որտեղ գյուղական բնակավայրերում մեկ կնոջ հաշվող ծնող երեխաների թիվը ավելի ցածր է, քան թե քաղաքային բնակավայրում։ Դա հասկանում ենք, խոսում այն մասին, որ գյուղական բնակավայրերից տեղ ունեցել բավականին մեծ արտագաղթ, մասնավանդ ոչ ամերձ մարզերից, եթե հաշվանենք Լոռի, Շիրակ, Տավուշ, Գեղարքունիք, Վայոցձոր, Սյունիք, այսինքն նաև Երևանամերձ հատված է տեղ ունեցել, այսինքն այդ արտագաղթի նաև ոչ բարվոք սոցիալ-տնտեսական ներուժակի, ոչ միայն բարվոք, այլև հասկանում ենք, որ կոնկրետ գյուղական բնակավայրում կյանքի որակը ավելի ցածր է, այսինքն ոչ միայն պետք է աշխարհնելու, ասենք, գումարը, որ մարդն աշխատում, այլ նաև այն միջավայրը, որտեղ ինքը ապրում է, այսինքն շատ կարևոր ունենալ գյուղական բնակավայրում բարվոք մանկապարտեզներ, կրթական համակարգ, այսինքն այսօր ծնողներ կան, որպիսի իրենց երեխան լավ կրթություն ստանա, այսինքն տեղափոխում են քաղաք, այսինքն պետք է ձգտել եւ լավ դպրոցներ եւ կրթության որակը բարձրացնել, այսինքն ապահովված լինեն եւ ուսուցչական ամբողջական, ասենք, գյուղեր կան, չկան ուսուցիչներ, չկան, այսինքն հասկանում ենք, որ դպրոցը փակվեց անկազմի գյուղում, կարող ենք համարել, որ այդ գյուղը, այսինքն ինչի՞ն է, որոշ ժամանակից հետո այդտեղ երիտասարդներ չեն մնալու, որովհետև մարդը մտածում է իր երեխայի կրթության մասին, մարդը մտածում է, որպեսզի երեխան գնա տարբեր խմբակներ, որպեսզի երեխան գնա, ասենք, լողի, չգիտեմ, ֆուտբոլ, չգիտեմ, օգտվի այն հնարավորություններից, որ ասենք կա քաղաքային բնակավայր, այսինքն մենք պետք է այդ կյանքի որակը գյուղական, նաև մարզային քաղաքային բնակավայրում հնարավորինս մոտեցնենք Երևանին, որովհետև Երևանը զարգացել է, բայց կոնկրետ մարզերը այդքան զարգացում չունեն եւ դա նաեւ կոնկրետ ճնշում է մեր այն քաղաքականությունը, որի կասկածքն
պետք է համընդհանուր զարգացում ապահովել եւ այդ բարակային ժողովրդագրական խթանման ծրագրերը ավելի մեծ էֆեկտ կունենան։ Շատ լավ, հաշվի առնելով խնդիրները նաեւ կանխատեսումները, որ այդքան էլ դրական չեն, հետա ձեր քաղաքականությանը կխնդրեմ անդրադառնաք, ինչ եք նախատեսում առաջիկայում, ինչ ծրագրեր ունեք, եթե չեմ սխալվում, բազմազավակ ընտանիքների մասին օրենքի նախագիծն արդեն հանրային քննարկման փուլը անցել է, կվերհիշենք ինչ շեշտադրումներ կան այս նախագծում, ինչ խնդիրներ են լուծելու։ Կարող եմ ասել, որ օրենքը ընդհանրապես քիչ ավելի ուշ է, որտեղ բազմազավակ ընտանիքներին այո պետք է ավելի վաղ ուշադրություն դարձնել, որտեղ միանվագ նպաստով, երեխաների խնամքի նպաստայով նախորդ տարի բավական բարձրացան, առաջ երեխայի պարագայում օրինակ 50,000 դրամը, միանվագ նպաստը դարձավ 300,000 դրամ, երկրորդ երեխայի պարագայում 150,000 դարձավ 300,000 դրամ, երեխայի խնամքի նպաստը բարձրացավ 18,000 դրամ, 26,500 դրամ եւ ամենակարևորը, քանի որ մենք գյուղական բնակավայրում լուրջ խնդիր ունենք, գյուղական բնակավայրում վարձու աշխատող չհանդեսացող կինը մինչև երեխա 2 տարեկան դառնալը 2020 թվականի հունիսի 1-ից հետո ստանում է երեխայի խնամքի նպաստ։ Իսկ անկախ ինքը կաշխատի, չի աշխատի, եւ եթե նույնիսկ ինքը աշխատում է, ստանում է այդ 26,500 դրամի կրկնապատիկը։ Բայց նայեք, բազմազավակ ընտանիքները ինչ խնդիրներ լուծում, մենք պետք է ոչ թե երեխան ծնվի հետո մտածենք, թե ինչ պետք է անենք, այլ պետք է մենք նախորոք ընտանիքին տանք հստակ սոցիալական երաշխիքներ։ Այսինքն այն ընտանիքը, որը իսկապես ցանկանում է շատ երեխա ունենալ, հստակ իմանա, թե ասենք 4 երեխա ունելու պարագայում ինչ-որ աջակցության տեսակներից ինքը կարող է օգտվել, այսինքն որպեսզի ինքը մնա, որ իր երեխան երաշխավորված գնալու է մանկապարտեզ, հերթի խնդիր չունենալու, երեխան այնտեղ սովորելու է անվճար, ամենակարևորը, որ բազմազավակ ընտանիքի երեխան բարձակույն կրթության ոլորտում ունենալու է առավելություններ։ Այսինքն առաջարկ է ներկայացրել, որպեսզի բարձակույն կրթության համակարգում սովորող բազմազավակ ընտանիքների երեխաները ունենան վարձավճարի արտոնություն, այսինքն իրենց վարձ ամբողջությամբ գոնե բակալավրիատի շրջանակներում ամբողջությամբ զեղչվի։ Այսինքն դա օրենքի նախագծով ամրագրված է։ Կա, այսինքն օրենքով այդ դրույթները կան, բնականաբար հիմա ամենակարևորը կարգավիճակը, այսպես ասած, ամրագրելն է, բազմազավակ, որտեղ մինչ օրս մենք չունենք այդ դրույթը, թե ինչ է բազմազավակ։ Կա սոցիալական աջակցության ծրագրում այդպես ասած կետեր, որտեղ նշվում են բազմազավակ, բայց կոնկրետ կարգավիճակ, որպես այդպես որ ամրագրված լինի, չէ, եւ այս օրենքը նաեւ միտված է նա, որ մենք առաջնային ամրագրենք եւ նաեւ միջոցառումները կբխեն արդեն այս օրենքից հետագայում, որ պետք է իրականացվեն։ Ինչ միջոցառումներից առաջինը դա նախատեսում է դրամական աջակցության այն հիմա որ ստանում են բազմազավակ ընտանիքները փոփոխության ենթարկել։ Բազմազավակ ընտանիքները մոտավորապես 80%-ից ավելին գտնվում է ընտանիքի անապահովության համակարգում, այսինքն այդ փարոս համակարգում են օգտվում են, եւ սակայն նախատեսվում է առաջարկ է ներկայացում, որպեսզի ոչ թե իրանք այդ նպաստը ստանան, այլ բազմազավակ ընտանիքում այդ դրամական աջակցությունը ըստ երեխաների քանակի, եւ այսինքն ինչքան շատ երեխաներ են, այսինքն եթե 4 երեխա է, այս գումա լինի, եթե 5 երեխայի այսքան եւ այսպես աճողական լինի, ինչքան շատ երեխաներ, այնքան 1 երեխայի շոու ստացող գումարը շատ լինի, եւ այստեղ խնդիրը դրած, եթե առաջարկը ընդունվի եւ գործողության մեջ մտնի, ամենակարևոր այստեղ շատ դուրս բարեփոխումն է, որտեղ այդ ընտանիքները դուրս կգան այլ ընտանիքի անապահովության համակարգից, այլևս կախված չեն այդ համակարգից, եւ նաեւ սա իրենց բավական սոցիալ-տնտեսական զարգացման բավական հնարավորություն կա, որտեղ այլևս իրենք չեն մտածի, թե ինչ որ անասուն պահեցի, իմ բանային համակարգը կիշնի, կամ մեքենա գնեցի, խնդիր կունենամ, տանիքից աշխատողներ եղան, կազդի այդ նպաստը, այսինքն պետք է կտրել այդ մարդկանց եւ տալ ավելի լայն զարգացման, այսպես ասած, հնարավորություն տալ, եւ դա դրամական աջակցությունից առաջարկու տեսակ է, հենց դրանը միտված։ Երկրորդով առաջարկվում է ընտանիքներին, ծնողներին տալ բազմազավակ ընտանիքների առողջության ապահովագրություն, երեխաների համար Հայաստանը պետք է զրկված են որևէ աջակցությունից, եւ այսինքն առողջապահության ապահովագրություն այդ պոլիսները տրամադրել, որպեսզի իրենք կարողանան օգտվել առողջապահական որոշակի ծառայությունից, եւ դա իրենց համար
ամուսնագինի այդ պոլիսի շրջանակներում։ Ներկուսն ես ճիշտ հասկացա, Փաստորեն, եթե օրենքի նախագիծը ընդունվի, անկախ նրանից փարոս համակարգում ընդգրկված են թե ոչ, կամ էլ արդեն փարոս համակարգից դուրս կմնան, բազմազավակ ընտանիքները կստանան յուրաքանչյուր երեխայի համար աջակցման գումար։ Այո, կստանան, ուղղակի այդ բանակամ արդեն իրանք դուրս կմնան, բայց այս գումարը կստանան, բայց այս գումարը եւ մի քիչ ավելի շատ կլինի եւ իրենց, այսինքն իրենք այլևս կախված չեն լինի այն համակարգից, ով այնտեղ կա, այսպես ասած, թե տան աշխատող կլինի, թե այդ բալային այդ անապահովության գնահատման համակարգից իրանք դուրս կգան ընտանիքի եւ հուսա իրանք բավական լայն հնարավորություն կունենան զարգացման համար, այսինքն ազատ գործնություն կարող են ծանալ ծավալ։ Մոտավորապես քանի ընտանիքի մասին է խոսքը, քանի շահառու կարող են։ Վիճական կոմիտեի տվյալներով հաշվարկել մոտավորապես 8000 եւ ավելի ընտանիքի մասին է, մոտավորապես 6000 եւ ավելի 4 երեխանացող ընտանիքներ կան Հայաստան պետությունում, դա վերջությունն են ցույց տալի վիճական կոմիտեի եւ 2000 մոտավորապես 305 եւ ավելի ընտանիքներ Հայաստանում, ցավոք սրտի նախորդ տարի պետք է անցկացվել մարդահամարը, քանի որ ճիշտ ճշգրիտ տվյալները միայն երևում են մարդահամարների ժամանակ, որ 10-ին մեկի անցկացում, բայց մոտավորապես 8000 եւ ավելի ընտանիք կա, որտեղ կան 4 եւ ավելի երեխաներ, որտեղ բավական մեծ, այսինքն մարդկանց խմբի մասին է խոս գնում եւ այս միջոցառումները բնակարան աջակցության ծրագրերին նախատեսվում, որոնք կառավարության առանձին որոշումներով կհաստատվեն եւ գործողության մեջ կմտնեն, նաեւ առաջարկվելու է բազմազավակ ընտանիքի մորը, բացի իրեն հասանելիք տարեկան արձակուրդից, եւս տարվա մեջ վճարովի 5-օրյա արձակուրդ սահմանել, որը կարող է տնօր ինքը տնօրինը տարվա ընթացքում, եթե ընտանիքում խնդիրներ կլինի երեխաների կապված, պետք է լինի, ասենք, կարողանա վերցնել եւ երեխաների խնդիրներ լուծել, թե ինքը 4 եւ ավելի երեխաների մայրը, բազմազավակ ընտանիքի մայրը, այդ կրթական աջակցությանն է նախատեսվում, նախադպրոցական կրթության համար, միջին մասնագիտական հայստագործական կրթության համար եւ բարձրակարգ կրթությունում սովորելու համար նախատեսվում են բավականին արտոնություններ տրամադրել բազմազավակ ընտանիքներին։ Ինչ արտոնությունների մասին է խոսքը։ Վարչավճարի փոխհատուցում, ամբողջական 100%-անոց վարչավճարի փոխհատուցում եւ նախադպրոցական ուսումնական հաստատություն, եթե վճարովի եւ վճարովի եւ միջին մասնագիտական կրթության համակարգում եւ բարձրագույն համակարգում բակալավրիատի շրջանակներում գնել 4 տարվա կտրվածքով բազմազավակ ընտանիքի երեխան անվճար սովորի։ Բնակարանային աջակցության մասին էլ խոսեցիք, մի փոքր կմանրամասնեք, ինչ է ենթադրելու դա։ Դեռևս քննարկվում է, վերջնական չի, իսկ որ ծրագրերը օրենքից են բխելու եւ առանձին միջոցառումների տեսքով են, դեռևս քննարկում են գնում, թե որ տեսակը, այս բնակարանային տեսակը ընտրել, որը իսկապես կնպաստի, կարծես եմ մոտակա ժամանակահատվածում ավելի հստակ կլինի, բայց երկու տեսակ է եւ բնականի գնման աջակցություն կամ կառուցապատման եւ 8 եւ ավելի երեխաների համար, ունեցող ընտանիքների համար կոնկրետ բնականի հատկացում, այսինքն երկու տեսակ միջոցառում է նախատեսված բնական աջակցության համար, որպիսի ցանկալի է, որ 8 եւ ավելի երեխաների ընտանիքների հարցերը լուծեն։ Իսկ մինչեւ 8-ը արդեն կամ բնականին կգործի, այո, աջակցության ծրագիրը կայագրի տեսքով կամ կառուցապատման։ Դեռևս քննարկում է, որ տեսակ ավելի էֆեկտիվ կլինի, որպիսի ներդրվի եւ կարողանան օգտվել եւ էֆեկտ ստանանք այդ ծրագրից։ Մոտակա ժամանակահատվածում ավելի հստակ կլինի, որովհետեւ ծրագրերը հիմա շատ են եւ ասում եմ առանձին միջոցառումներ են իրենք գնալու հենց օրենքից բխել, օրենքից ընդունումից հետո, հենց կարող է այս բանի կարգավիճակը հաստատել։ Եվ օրենքով կարգավիճակը ինչպիսին է լինելու, ինչ ձևակերպում կա, որն է բազմազավակ ընտանիքը։ Այն ընտանիքը, որ ունի այս բանի 4 ծնել եւ դասիրակեր, նաեւ որդեգրել է, հաստատված այս կնա, փաստաթղթավորված 4 ունի 4 երեխա եւ դրանից հետո եթե 4 երեխա է ունենում, այսինքն ունի 2 երեխա կունենա 4 երեխա, ինքը կանցում կգատարի եւ այդ կարգավիճակից կօգտվի։ Այսինքն այն մարդիկ, որոնք այս պայմանը 4 երեխա, 4 երեխա, 4 եւ ավելի 4 երեխա ունեն կոնկրետ հստակ եւ որոնք ունենալու են 4 երեխա, այսինքն։ Շատ լավ։
Մասնագետները նշում են, որ միայն դրամական աջակցությամբ հնարավոր չէ արդյունքի հասնել, շատ կարևոր է, որպեսզի պայմաններն են ծնողի աշխատանքը եւ երեխաների խնամքը համատեղելու համար։ Դուք էլ մասնակիորեն նշեցիք ձեր պատասխանում։ Այդ առնչությամբ ինչ է նախատեսվում։ Այս մեկ, որ մանկապարտեզներում հերթ չկան, այն ծնողն իմանա, որ երեխան տարիքը հասնի մանկապարտեզ գնալու է։ Բայց մենք մանկապարտեզների խնդիր ունենք, տեղերի խնդիր ունենք, որ ինչ է առաջարկվում։ Նայեք, իսկապես շատ կարևոր, մենք հասկանում ենք, որ կյանքը շատ դինամիկ է դարձել եւ կանայք գնալով ավելի շատ են ներգրավում աշխատանքային շուկային։ Եվ այստեղ հարցը առաջանում, թե ինչպես իրենք պետք է համատեղեն երեխայի խնամք ու իրենց աշխատանքը, որովհետեւ այսօր նաեւ մեր աղջիկների համար շատ կարևոր է, այսպես ասած, մտածում են, որ մի հատ լավ եկեք, մի հատ լավ կարիերա անենք, եւ նաեւ դրանից է կախված, որ այդ ամուսնական տարիքը գնալով բարձանում է տարեստայի մոտավորապես որ դիտարկում ենք տարեկան մոտապես 0.3, 0.4, 0.5 հետով մայրանալու միջին տարիքը բարձանում է, նաև առաջին ամուսնության տարիքն է բարձանում, բայց նշեմ, որ դեռևս մենք հեռու ենք նույնիսկ այս պարագայում միջին եվրոպական թվերից, որտեղ Եվրոպայում ամուսնության միջին տարիքը եւ առաջին երեխաների միջին տարիքը ավելի բարձր է, քան Հայաստան, առաջին երեխայի ծննդյան տարիքը մեզ մոտ 2010 թվականի տարով 25.3 է։ Այսինքն մենք դեռևս կարող ենք հուսնել, որ ընտանիքներում 3 եւ ավելի երեխաներ կարող են ծնվել։ Այսինքն իրավիճակի լավացման սոցիալ տեսականիացի եւ այդ շատ դրդող ծրագրի պարագայում ընտանիքներում պահանջարկ կա։ Հետազոտություն տալի, որ այո, ընտանիքները ուզում են ունենալ 7 եւ հաջորդ երեխա։ Իսկ հնամքը աշխատանքը համատեղելու համար ո՞նց է։ Նայեք, իսկապես խնդիր է աշխատող կնոջ համար, նայեք, այնքան կարևոր չի այն երեխայի խնամքին, որ ինքը պետք է ստամջի երեխա 2 տարեկան դառնալը, ինչքան այն, որ թե ինչպես, ասենք, երեխային աշխատանքի գնալու պարագայում երեխայի այսպես ասած խնամքի հարցը ինչպես պետք է լուծվի։ Եվ այստեղ մանկապարտեզներս կան նախադրոցական ուսումնական հաստատության խնդիրը շատ սուր է։ Եվ դեռևս 2010 թվականի առաջարկ ներկայացվեց աշխատանքի սոցիալական արդյունքների նախարարության կողմից, երբ որ քննարկվում են տանխնդիրը, որ այո, պետք է առաջնահերթ դուցել նախադրոցական ուսումնական հաստատության խնդիրը, որտեղ ասում աշխատող ծնողին այն 26500 դրամը այնքան էլ հետաքրքիր չէ։ Աշխատող ծնողին ավելի հետաքրքիր է, թե իր աշխատանքի վերադառնալու պարագայում իր երեխան կարող է ազատ գնալ մանկապարտեզ։ Այսինքն այդ տեղերը բավար կլինեն, եւ նաեւ կարևոր է, մենք առաջարկել ենք, որպեսզի ֆիքսվի, որ նախադրոցական ուսումնական հաստատություններում, այսպես ասած, եթե կարիք կա, երեխաները մնան չէ ժամի 7-ը։ Այդտեղ կարող եք իրար վերնել համավճարի սկզբունք, այսինքն եթե այնտեղ խնդիր կա ինչ-որ գումար վճարելու, այսինքն հաշվարկվի այդ գումարը, այսինքն մինչև 5-ն է անվճարը, դու 5-ից հետո եթե վճարելու, ծնողին առաջարկվի շատ խելամիտ գումար, ծնողը կարծում եմ աշխատող ծնողների համար դա բավականին թույլ է տարբերակը, որտեղ ծնողը ստիպված է, ասենք, եթե մինչև 5-ն է պետական մանկապարտեզներում, ինքը պետք է երեխային գնա վերցնի, խնդիր է առաջանում, եւ այո, մինչև 7-ը աշխատեն, ծնողը ազատ իր աշխատանքից հետո գա եւ վերցնի, այսինքն աշխատող մոր համար դա ավելի կարևոր է։ Իսկ մանկապարտեզներում տեղերի խնդիրը կամ նոր մանկապարտեզներ կառուցելու խնդիրը։ Դե տեսնում եք, որ կառավարությունը կառուցում է մարզերում, Երևան քաղաքում, այսինքն ընդհանուր արդյունքը բարի է, տեղերի խնդիրը քիչ, այսինքն մեզ ոչ միայն պետք է մանկապարտեզներ, նաև անհրաժեշտ մսուր մանկապարտեզներ, քանի որ հասկանում ենք, որ կինը ցանկանում է, աշխատող կինը ցանկանում է շուտ վերադառնալ աշխատանքի, որովհետև իր չաշխատելը նաև ազդում է ընտանեկան բյուջեի վրա, հասկանում ենք դա, եւ նաև այն նախորդ տարի մեկնարկած ծրագրերը, որ կային կոնկրետ երիտասարդ ընտանիքների բնակարան ապահովության 2020-2023 թվականը, երրորդ ծրագիրը հենց միտված է դրան, երբ որ ընտանիք ունի հիփոթեքային վարկ եւ ասենք ծնվում է երեխան, ապա այդ պարագայում, եթե կինը տանն է մնում եւ ինքը ասենք այսպես մասնակցում է այդ հիփոթեքային վարկի մարմանը, ապա ընտանիքը ունենում է որոշակի կորուստներ եւ գոնե այդ պարագայում իրեն փոխհատուցում դրամատերմի, ասենք առաջ երկու երեխայի համար 5000 դրամի չափով մայրկումարից մարում գնա այդ հիփոթեքային գործող վարկուն են, եւ եթե 7-րդ եւ 8-րդ երեխան է, միջի 2 միլիոն դրամի չափով կարող են փոխհատուցում ստանալ, որը կկոմպենսացնի որոշակի իմաստով այն կորուստը, որ կինը ունենում է երեխա ունենալու պարագայում, մանավանդ եթե իրենք ունեն հիփոթեքային վարկ, դրան դիտված կարծում եմ այս ծրագիր պետք է եւս առաջիկայում գործարկվեն, որպեսզի կինը չմտածի, որ երեխաներու պարագայում ինքը իր կորուստը մեծ է։
Շատ լավ, եւ աշխատանքը ու երեխայի խնամքը համատեղելու ծրագրերից է նաեւ դայակ պետության աջակցությամբ ծրագիրը, նախարարը վերջերս նշել էր, որ հնարավոր է վերանայվի եւ ընդլայնվեն հնարավորությունները, ինչ կասեք ծրագրի հետ կապված, նախ պահանջարկը որքանով կա, շարունակում են արդյոք կանայք օգտվել այս ծրագրից եւ առաջիկա ինչ փոփոխություններ են սպասվում? Շատ բավական լավ է գործում, նախորդ աշկան մոտավորապես 600-ից շարժ ունեցել նախորդ տարի, այստեղ առաջարկվում է հանել այս ամնապակումները, որ կան կապված այնտեղ աշխատավարձի չափի, մոր աշխատավարձի չափի եւ սոցիալական որոշումների հետ կապված այդ այսպես ասած առաջնությունները դուրս գան եւ բոլորի համար հավասար պայմաններ ստեղծվի, որպեսզի իրենք օգտվեն այդ ծրագիրը, դա այնտեղ ոչ միայն դայակի համար, այլ նաեւ եթե ըստ պայմանագրի պայմանագիրը կնքվում, այնտեղ պայմանագրի 50%-ի չափով, բայց ոչ ավելի քան 60,000 դրամ աջակցություն է տրամադրում, որ ինքը կարող է տնօրեն կամ դայակ վարձի, կամ կարող է, եթե մասնավոր մանկապարտեզ է գնում, կարող է երեխայի վարձը, ինչպես ասած, փոխատուցել, ինքը բավական լավ ծրագիր է, կարծում եմ այս ծրագիրը պետք է քիչ ավելի դրամական միջոցների արկայության պահագայում, ինքը պետք է նաև underline-վի, եւ որպեսզի նաև շահառուների շրջանակը մեծանա, որտեղ ասում այսօր աշխատող կնոջ համար դա ավելի կարևոր է, քան թե պետք է աշխատող կնոջը հնարություն տալ եւ ավելի շուտ վերադառնալ աշխատանքային շուկա, որտեղ երկարատև կտրվել աշխատանքային շուկայից, այսինքն հասկանում ենք դինամիկի այսօր աշխարհ շատ արագ է առաջ գնում, մասնագիտությունները շատ արագ են փոխվում, տվյալ մասնագիտության մեջ շատ արագ փոփոխություններ են լինում եւ տանը մնալով կինը որոշակի, այսպես ասած, աշխատանքային իր ունակությունների որոշ մասը կորցնում է, այսինքն պետք է այն ծրագրերը, որ կինը եւ աշխատի եւ կարողանա երեխաներ խնամել, հենց այդ գտանք այդ բոլոր խնդիրների պատասխանը եւ գործարկվեցին այն ծրագրերը, որ միտված են դրան, մենք ավելի լավ ժողովրդական իրավիճակ կունենանք, որտեւ այսօր դա առաջնային խնդիրներից մեկն է։ Եվ մի հարց է, ժողովրդական իրավիճակի բարելավման ուղղված ծրագրերից է նաև երեխա ունեցող ընտանիքների բնակապահության պետական ծրագիրը, որին դուք նաև անդրադարձաք, այս ծրագրի շրջանակներում Երևանից դուրս մարզերում բնակարան ձեռբերելու պարագայում անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքների հիպոթեքային վարկը պետությունը կփոխհատուցի, այս ծրագրի շրջանակում ինչ այժմ քանի շահառու է օգտվել, կմանրամասնեք, եւ պահանջված են արդյոք հասարակության շրջանում? Բավական լավ գործող ծրագրեր են, մեկնարկել են 2020 թվականի հուլիսի 1-ից, թե գործընթացը սկսվել է 2019 թվականի մոտավորապես կեսերից այդ բնակարան ծրագրերի, բավական լավ ծրագրեր են եւ այսօր շատ պահանջված են, նույնիսկ միտի նշեմ առաջի երամսյակի համար հատկացված գումար այդ գումարը ավարտվել էր եւ այո, հավելյալ գումարի պահանջ առաջացավ, մոտավորապես 70 միլիոն դրամ հավելյալ գումար հատկացվեց պահանջարկը, այսպես ասած, բավարարելու համար, ինչը նախատեսում առաջին ծրագրով մարզային բնակավայրերում բնական ձեռբերելու պարագայում երկու երեխանոցող ընտանիքը ստանում է բնականի գրանտված արժեքի մոտավորապես 5%-ի չափով աջակցություն, բայց ոչ ավելի քան 1 միլիոն դրամ, եթե ունի 3 երեխա, մինչև 1.5 միլիոն, 4 եւ ավելի երեխաների պարագայում այդ գումարը կհասնի մինչև 4 միլիոն դրամի, որը դա ավելացում է իր կանխավճարին, այսինքն դա կանխավճարի աջակցություն է կոնկրետ մարզային բնակավայրում բնական ձեռբերելու համար։ Երկրորդ ծրագիրը գործում է արդեն ամբողջ համբերության մակարդակը, ամբողջ համբերության տարածքում, դա կանխավճարի ապահովագրությունն է, հասկանում ենք, որ ընտանիքները այսօր բավական լուրջ խնդիրներ ունենում կանխավճարի հետ կապված եւ այսօր կամի գործիքակազ կանխավճարի ապահովագրություն, որը թույլ է տալիս ընտանիքին, թե ունի ասենք 10%, բայց բանկը պահանջում է 30%, ինքը կարող է այդ 10%-ը տալ, ասենք այն 20%-ը չբավարարող մասին ձեռբերել կանխավճարի ապահովագրություն, եւ պետությունը, եթե ինքը ձեռքի է վերում, պարտավորվում է մինչեւ 90%-ի չափով փոխհատուցել այդ ապահովագրավճարները, մինչեւ ինքը կմարի, այսպես իշնի, մինչեւ վարկը կիշտի մինչև 70%, այդ պարագայում կդատեստի, բայց դա տարեկան է, սկսած ասած մուծումներ են, մինչև նախատեսված է 180,000 դրամի չափով, երթե 30 միլիոն դրամ է վերին շեմը, մինչև 180,000 դրամի չափով փոխհատուցումներ, 90%-ը, ասենք 180,000-ի 90%-ը պետությունը պատասխանատվություն հայտնել, որ փոխհատուցի, հիմա
բավական ինքներ այս տարի ավելի շատ օգտվողներ կան քան նախորդ տարին, բավական զարգացումն է ապրում եւ նաեւ ինքը նաեւ մշակույթ է ձևավորում շուկայում, կոնկրետ կանխավճի ապահովության այդ գործիքակազմը ավելի կարծում ենք տարածում կստանա որպես առևտրային գործիք, նաեւ այս ծրագրի միջոցով եւ երրորդ ծրագրով ինչպես թե չի երեխայի ծննդով պայմանավորված ընտանիքները ստանում են աջակցություն, սա արդեն ամբողջ համապետությունում է գործում, առաջ երկրորդ երեխայի բարակայում մայր գումարից մասնալում կկատարվի 500 000 դրամի չափով, երրորդ եւ հաջորդ երեխայի բարակայում այդ գումարը կհասնի մինչեւ 2 միլիոն դրամի։ Եվ բավական լավ է գործում, որ նույնիսկ անհրաժեշտություն առաջացավ առաջի երամսյակում լրացուցիչ միջոցներ հատկացնել, որպեսզի բավարարվի պահանջարկը։ Իսկ որ մարզերից են առավել ակտիվ մարզերում բնակարան ձեռք բերելու թվը։ Բավական ամենակտիվ մարզերից մեկը Կոտայքն է, Կոտայքի մարզն է։ Գյուղական բնակավայրերում այնքան չէ, ինչքան հեռանում են Երևանից, գյուղական բնակավայրում մենք բավական խնդիր ունենք, քանի որ բանկերը չեն կարողանում առաջինը գնահատել գյուղում աշխատողի եկամուտը, դա շատ լուրջ խնդիր է։ Եվ նաև բնականների գնահատման խնդիր կա։ Այսինքն կարող ենք ասել, որ դեռևս հիպոթեքը բնակարանային իր բուն իմաստով գյուղական բնակավայրեր ողջ ծավալով մուտք չի գործի։ Կարող ասենք շատ չնչին է դեռ մուտք գործում, եւ կարծում եմ ծրագրերը նաեւ նպաստում որպեսզի գյուղական բնակավայրում բնակիչները կարողան իրենց խնդիրները լուծել, բայց ասում եմ մենք գյուղական բնակավայրում ինքը դեռևս լուրջ խնդիրներ կան հիպոթեքի հետ կապված, նաեւ մարդու այդ եկամուտը հաշվել կա, այսինքն պետք է նաեւ աշխատանք կատարվի այդ ուղղությամբ, որպեսզի այսինքն մարդը հիմա գործնություն ծավալում է, ինքը եկամուտ ստանում է, բայց բանկն ասում է դու պետք է փաստաթղթավորված եկամուտ ցույց տաս։ Հիմա մարդը անասուն է պահում, այսինքն հողագործությունից, չգիտեմ, այգեգործությունից եկամուտ ունի բավարար, բայց չի կարողանում դա ցույց տալ։ Այսինքն հասկանում եք, որ նաև կենտրոնական բանկը եւ կարգավորներ են պետք, որպեսզի կարողանան հստակ դրվեն այն մեխանիզմները, որ հաշվարկվեն այդ մարդկանց այսպես ասած եկամուտները, որպեսզի իրենք ավելի ազատորեն կարողան օգտվել եւ աջակցության տեսակներից եւ նաեւ օգտվեն հիպոթեքային վարկառման բոլոր հնարություններից։ Եղավ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Հարցերից բարվեցին։